Ողջույն ընկերներ, ստորգետնյա աշխարը մարդկությանը միշտ էլ հետաքրքրել է, այդ պատճառով մինչ օրս գնում են բազմաթիվ հետազոտություններ, որոնք տալիս են արդյունք։ Այսպիսով, այսօրվա տեսանյութում խոսելու եմ մի քանի ստորգետնյա վայրերի մասին, որոնք փորված են եղել մարդկանց կողմից, ու որոշները նույնիսկ թաքցնում են բազմաթիվ առեղծվածներ։ Դե ինչ, իսկ դուք հարմարվեք, վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք։ Ֆիզիկական լաբորատորիա, ինչպես հայտնի է դարձել գիտությանը, մեր տիեզերքի ավելի քան 95%-ը կազմված է մութ մատերիայից և էներգիայից։ Այս ամենը բարդ ֆիզիկական տերմիններով չբացատրելու համար, մոտավոր կասեմ, թե ինչ է այն իրենից ներկայացնում։ Մութ մատերիան դա մի ֆիզիկական հասկացություն է, որը մեծ դեր է խաղում ձգողականության մեջ։ Այս ֆենոմենը դեռ ամբողջովին չի ուսումնասիրվել գիտության կողմից, քանի որ շատ բարդ է։ Մութ մատերիայի գոյությունը նույնիսկ հաստատ չէ, քանի որ գիտնականները ուղղակի չեն կարողանում տեսնել այն։ Զարմանալի է, բայց Հնդկաստանում մոտավորապես կարողացան լուծել այդ խնդիրը։ Այդ ամենը անելու համար նրանք կառուցել են ֆիզիկական լաբորատորիա, ավելի քան 550 մետր գետնիտակիչնելով։ Հայտնի է դարձել, որ այնտեղ տիեզերական հետազոտություններ անելը ավելի հեշտ է։ Տարածքը փոքր է, այն ընդամենը 37 քառակուսի մետր է։ Այնտեղ իջնելու համար գիտնականները մնում են վերելակում մոտ 3 րոպե։ Շքեղ հյուրանոց, հասկանալի է, որ սովորական մարդիկ չեն կարող իջնել ֆիզիկական լաբորատորիան, քանի որ դա արգելված է, բայց ասեմ, որ վրթովվելու կարիք չկա, քանի որ երկիր մոլորակում գոյություն ունի մի հյուրանոց, որում առկա է հսկայական ստորգետնյա աշխարհ, այն գտնվում է Շվեյցարիայում, և տեղի բնիկները անվանում են Սալա։ Հյուրանոցը գտնվում է 155 մետր խորության վրա, իսկ հարմարությունները այնտեղ շատ են զարմացնում։ Հայտնի է դարձել, որ ջերմաստիճանը մոտ 2 Սելսիուսը։ Եթե դուք չեք կարողանում մնալ ցուրտ վայրերում կամ սարսափում եք մթությունից, ապա այս շքեղ հյուրանոցը ձեզ համար չէ։ Չնայած այս ամենին, արկածասեր մարդիկ կարող են այստեղ ժամերով պտտվել ու հետազոտել պատմական արտեֆակտները։ Հայտնի է դարձել, որ հյուրանոցի կառուցման ընթացքում տարեկան այստեղից դուրս էին հանում մոտ 3 կիլոգրամ ոսկի։ Իսկ դուք այս հյուրանոցում լինելու ցանկություն ունեք, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ VIP Bunker 2020-21 թվականներին մարդիկ սկսել են շատ խոսել աշխարհի վերջի մասին, որ երկիր մոլորակ գալու են այլ մոլորակայինները ու ոչնչացնեն մարդկությանը։ Բոլորիս էլ հայտնի է, որ մեծահարուստները միշտ էլ ունեն նոր կյանքի հնարավորություն, ու դա բունկերն է։ Իհարկե, ցանկացած երկրում գոյություն ունի ապաստարան, որը հենց պատերազմների և բնական աղետների դեպքում է օգտագործվում, բայց դրանք այնքան էլ հարմարավետ չեն ու նախատեսված են ուղակի գոյատևելու համար։ Հավատացեք, որ գոյություն ունեն շքեղ բունկերներ։ Այն վայրը, որտեղ կառուցված է այս բունկերը, 13 տարիներ առաջ գտնվում էր հանքահոր։ Այն գնել է ամերիկացի բիզնեսմեն Լարի Հոլը, իսկ կառուցման ու կահավորման համար ծախսել է մոտ $20 միլիոն։ Այնպես է կառուցված, որ կարող է դիմանալ ցանկացած պայթյունի, երկրաշարժի և այլ բնական աղետների։ Մեծահարուստը պնդում է, որ բունկերում կարող է տեղավորվել մոտ 70 մարդ, բայց մի պայմանով՝ մուտքավճարը $3 միլիոն է։ Այդ ամենին գումարած ամսական $5,000 սնունդի ու հագուստի համար։ Ավելացնեմ, որ բունկերը ունի մի քանի հարկ, որոնցից յուրաքանչյուրում տասնյակ ննջարաններ, լոգարաններ ու նույնիսկ խաղասրահներ կան։ Բունկերում առկա է նաև մի հարկ, որում կարող եք պահել ձեր ընտանի կենդանիներին, ինչպես նաև արհեստական ֆերմա, որտեղ կարող է աճել ցանկացած բուսականություն։ Կարճ ասած, բունկերը պատրաստված է հենց պաշտպանվելու և տարիների ընթացքում այնտեղ ապրելու համար։ Հնագույն քաղաք, մեր օրերում ստորգետնյա քաղաքները այնքան էլ հետաքրքիր չեն մարդկանց համար, բացի դրանից հանդիպում են շատ հազվադեպ։
հայտնի է, որ մեր նախնիները հակառակը շատ էին սիրում ստորգետնյա աշխարհը ու իրենց կյանքի մեծ մասը անցկացնում էին հենց այնտեղ։ Այդպիսի քաղաքներից մեկը համարվում է Դիրինկույուն, որը գտնվում է Թուրքիայում։ Ամենախորը կետը գտնվում է 60 մետր ներքև։ Դուք ուղղակի պատկերացրեք, մեր թվարկությունից առաջ այս քաղաքում կարող էր ապրել ավելի քան 20,000 մարդ ու ոչ միայն գոյատևել, այլ նաև պահել ցանկացած կենդանատեսակի, թանկարժեք իր ու նույնիսկ սնունդ։ Կարճ ասած, սովորական քաղաք, այնտեղ ակտիվ բնակվում էին մարդիկ մինչև մեր թվարկության 6-րդ դարը, իսկ նախորդ դարի երկրորդ կեսերին բնակչությունը ինչ-որ չափով վերականգնվեց։ Իհարկե հասկանալի է, որ մեր օրերում ստորգետնյա քաղաքում ոչ ոք չի բնակվում, այնտեղ կարելի է հանդիպել միայն հնեաբանների ու գիտնականների, ինչպես նաև տարբեր երկրներից եկած զբոսաշրջիկների։ Դիրինկույուն իսկապես մեծ չափսեր ունի, ու գիտնականների ասելով, ժամանակակից մարդիկ այն ամբողջովին չեն կարող բացահայտել, քանի որ որոշ վայրեր ունեն գաղտնի մուտք, որոնք գտնելու համար հարկավոր է տարիների քրտնաջան աշխատանք։ Թաքցրած քաղաք։ Քիչ առաջ ասացի, որ ստորգետնյա քաղաքներ այս պահին ոչ ոք չի կառուցում, բայց ասեմ, որ այդպիսի գործողություններ գաղտնի ճանապարհով կարող է լինել։ Այն գտնվում է Ֆինլանդիայի մայրաքաղաքում։ Որոշները փողոցներում քայլելով նույնիսկ չեն կասկածում, թե ինչ է գտնվում նրանց ներքևում։ Ամեն ինչ սկսվել է 1960 թվականին։ Կառավարությունը որոշեց, որ մարդկանց ապահովության համար պետք է ստորգետնյա հսկայական քաղաք կառուցվի, որը կունենա ժամանակակից տեխնոլոգիաներ։ Այս պահին այնտեղ կա ամեն ինչ սովորական կյանքով ապրելու համար՝ տաք ջուր, հարմարավետ ջերմաստիճան և սենյակներ։ Վերջերս նաև կառուցել էին մի քանի խանութ, լողավազան, ֆուտբոլի, բասկետբոլի և հոկեյի դաշտ ու մի քանի այգի։ Այս ամենով կառավարությունը փորձում է ապահովել մարդկանց կյանքը ցանկացած բնական աղետից ու պատերազմական իրադարձությունից։ Ստորգետնյա քաղաքը այն կարգի է զարգացել, որ այնտեղ կարող է հանգիստ ապրել Ֆինլանդիայի ամբողջ բնակչությունը։ Ինչ է այս ամենը, եթե ոչ հիանալի որոշում։ Գաղտնի ջրհոր։ Շատ դեպքերում գաղտնի վայրերն ու իրերը գտնվում են մեր առջև, բայց մենք ուղղակի չենք տեսնում։ Այդպիսի մի դեպք պատահել է Կանադայում բնակվող Բրայե Դեր անունով տղամարդու հետ։ Նա իր տանը ապրում էր ավելի քան 25 տարի և այդքան ժամանակ չգիտեր, որ բակում գտնվում է ստորգետնյա ճանապարհ։ Տղամարդը նկատեց, որ բակում մի հատված կա, որտեղ հողը դանդաղ իջնում է ու համեմատած ավելի փափուկ է։ Առանց շտապելու վերցրեց բահը ու սկսեց փորել, այն նպատակով, որ լցնելու է ավելի պինդ հող։ Փորելու ընթացքում տղամարդը ուղղակի ապշեց, քանի որ նրա ոտքերի տակ հայտնվեց երկար փոս, որը վերջ չուներ։ Մի քանի ժամ անց պարզ դարձավ, որ դա եղել է ջրհոր փորված 1920 թվականին։ Ջրհորի բարձրությունը մոտ 15 մետր էր, իսկ այն ամբողջովին լցնելու համար տղամարդը ծախսեց մեծ գումարներ։ Զարմանալի է այն, թե ինչպես այսքան տարվա ընթացքում ոչ ոք չի ընկել այդ ջրհորը։ Ինչպես տեսակ, երկիր մոլորակում իսկապես շատ զարմանալի ստորգետնյա վայրեր կան, որոշները նույնիսկ ինչ-որ առեղծվածներ են թաքցնում, իսկ այսօրվա տեսանյութը այսքանն էր։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։